Հակառակորդի ակտիվությունը ճնշվել է անցած գիշեր, հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 900 գրակոց։ Ապատեղեկատվություն, թե ճշմարտություն, ռուսական ինքնաթիռի կործանման պատճառը հնարավոր է եգիպտական արտադրության պայթուցիկ սարքը լինի։ Միացյալ Նահանգները պատրաստվում է ջախջախել իսլամական պետությունը, ինչի համար որոշակի ժամանակ կպահանջվի, Ջոն Քերիի հայտարարությունը։ Փլուզված պատեր, քայքայված տանիք, 63-ամյա Սուսաննա Աթոյանը անօթևանի կարգավիճակ ունի, սակայն բնակարան ունենալու հույս չունի։ Անվճար խորհրդատվություն և 50% զեղչի կիրառմամբ տարաբնույթ հետազոտություններ բաց դռների օր Գյումրի բժշկական կենտրոնում։ Խաղահրապարակ ու համակարգչային լսարան Գյումրու թիվ 3 հատուկ դպրոցի սաների համար։ Օրվա նորությունների ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Նախ սահմանի մասին, Պաշտպանության բանակի օպերատիվ տվյալների համաձայն նոյեմբերի 19-ի լույս 20-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 70 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի զինատեսակներից, այդ թվում նաև 60 մմ-անոց ականանետերից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 900 գրակոց, այս մասին տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոյցարայությունը։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումների կողմից ձեռնարկված համապատասխան գործողությունների արդյունքում հակառակորդի ակտիվությունը ճնշվել է։ Շփման գծի ողջ երկայնքով հայ դիրքապահները շարունակում են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Ղարաբաղի հետ կապված որևէ հարց չի կարող լուծվել առանց Արցախի ժողովրդի համաձայնության, այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը։ Առավոտ օրաթերթին տված հարցազրույցում անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հարցում հայկական կողմի հավանական զիջումների մասին վերջին օրերի հրապարակումներին, նախարարն անդրադարձել է նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վայաժողովի քաղաքական կոմիտեի կողմից բրիտանացի պատգամավոր Ուոլթերի Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ զեկույցին։ Ղարաբաղի հետ կապված որևէ հարց չի կարող լուծվել առանց Արցախի ժողովրդի համաձայնության, առավոտ օրաթերթի հարցազրույցում ընդգծել է արտգործնախարար Նալբանդյանը։ Ադրբեջանը փորձում է Լեռնային Ղարաբաղի կարգավորման քննարկումները տեղափոխել այլ հարթակներ։ Միակ ձևաչափը, որ ունի միջազգային հանրության մանդատը, Մինսկի խմբի համանախագահության ձևաչափն է, հիշեցրել է Նալբանդյանը։ Նախարին հարցրել են ԵԽԽՎ-ում բրիտանացի Ուոլթերի զեկույցի մասին։ Ես բազմաթիվ առիթներով խոսել եմ այս մասին։ Հայաստանի դիրքորոշումը միանգամայն համընկնում է Մինսկի խմբի համանախագահների այն դիրքորոշմանը, որ այլ միջազգային կառույցներ, կազմակերպություններ չպետք է որևէ քայլ ձեռնարկեն, որը կարող է խոչընդոտել խաղաղ կարգավորման գործընթացը և որը հատկապես կարող է սրել լարվածությունը տարածաշրջանում։ Զեկուցողի անձը ևս խնդրահարույց է անաչառության տեսանկյունից։ Նա տարիներ շարունակ բրիտանական խորհրդարանում, այսպես կոչված Ադրբեջանի բարեկամների խմբի կարկառուն անդամներից է եղել, իսկ այդ խումբը բրիտանական մամուլում հրապարակված տեղեկությունների համաձայն լայնորեն օգտվել է Բաքվի ֆինանսավորումից։ Եվ միգուցե հենց այս հանգամանքով է պայմանավորված, որ Ուոլթերը ԵԽԽՎ անդամի իր առաքելության ավարտից ընդամենը 2 օր առաջ աճապարել է ներկայացնել այդ շինցուզեկույցը։ Նախարարը հիշեցրել է համանախագահների վերջին հայտարարությունն այն մասին, որ բանակցությունների ձևաչափը փոխելու կամ զուգահեռ մեխանիզմներ ստեղծելու փորձերը կարող են վնասել բանակցային գործընթացը և խոչընդոտել հանգուցալուցման ուղղված առաջընթացը։ Փարիզյան ահաբեկչություններն օգտագործելով Ադրբեջանի նախագահը Հայաստանին հերթական մեղադրանքներ ներկայացրեց։ Ալիևն իր ներքաղաքական շահերն առաջ մղելու համար չի խոշում շահարկել անգամ ահաբեկչությունների զոհդարձած մարդկանց ողբերգությունները, արձագանքել է Էդվարդ Նալբանդյանը։ Այդ անհեռանկարային փորձերը կատարվում են նաև կոծկելու համար Ադրբեջանի երկարատև սերտ կապերը տխրահրճակ տերորիստական կազմակերպությունների հետ և այն փաստերը, որ Դաեշի և այլահաբեկչական կառույցների վայրենի գաղափարախոսությունը այսօր լայն աջակցություն է գտնում Ադրբեջանում, որի հարյուրավոր քաղաքացիներ համալրում են այդ կառույցների շարքերը։ Հենց սա է միջազգային հանրության լուրջ մտահոգության առարկան, ոչ թե Ադրբեջանի նախագահի շինցու պնդումները։ Արտգործնախարարն անդրադարձել է նաև հայ-ամերիկյան գործընկերությանը Երևանում անցկացված առևտրի և ներդրումների խորհրդի առաջին նիստին։ Նախարարը նաև տեղեկացրել է, որ մինչև տարեվերջ կմեկնարկեն Հայաստան-Եվրամիություն շրջանակային համաձայնագրի շուրջ բանակցությունները։ Արկադի Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Նյու Յորքում և Վաշինգտոնում կայացել են ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահների հանդիպումները, դրանք անցել են հիանալի, այս մասին Թվիտերի իր միկրոբլոգում գրել է Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը։ Մենք միասնական ենք մեր աշխատանքում, որպես Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում միջնորդներ, գրել է նա։
Էկոնոմիկայի և խաղաղության ինստիտուտը հրապարակել է ահաբեկչության համաշխարհային ինդեքս 2015-ը, որում անդրադարձ է արվում նաև Հայաստանին։ Փաստաթղթի հեղինակներն արձանագրել են, որ անցած 2014 թվականի ահաբեկչության մակարդակն ամբողջ աշխարհում աճել է 80%-ով, ինչը ռեկորդային ցուցանիշ է։ Հայտնի է, որ նախորդ տարում ահաբեկչական գործողությունների հետևանքով սպանվել է 32658 մարդ։ Այդ սպանությունների 51%-ի պատասխանատվությունը կրում են իսլամական պետություն և Բոկո Հարամ խմբավորումները։ Ըստ ձեկույցի, ահաբեկչությունների հետևանքով տեղի ունեցած մահացությունների ամենամեծ թվերը գրանցվել են Աֆղանստանում, Իրաքում, Նիգերիայում, Պակիստանում և Սիրիայում։ Ինչ վերաբերում է Հայաստանին, ապա մեր երկիրը ներառվել է ահաբեկչության առումով ամենաանվտանգ պետությունների շարքում։ Ընդհանուր առմամբ ձեկույցի հեղինակները ներկայացրել են 162 երկրից բաղկացած վարկանշային աղյուսակ, որում Հայաստանը գտնվում է 116-րդ հորիզոնականում։ Մինչդեռ հարևան Ադրբեջանը, Վրաստանը, Իրանը, Թուրքիան և Ռուսաստանը համարվում են պակ կասանվտանգ։ Նշենք, որ վարկանշային աղյուսակի առաջին տասնյակում հայտնվել են Իրաքը, Աֆղանստանը, Նիգերիան, Պակիստանը, Սիրիան, Հնդկաստանը, Եմենը, Սոմալին, Լիբիան, Թայլանդը։ Մալիի մայրաքաղաքում Ռադիսոն Բլյու հրանոցի վրա հարձակման ժամանակ զոհվել է 9 մարդ, հայտնում է Ռոյթերս գործակալությունը։ Associated Press գործակալությունը հյուրանոցի աշխատակցին հղումով հայտնում է, որ հյուրանոցի վրա հարձակման ժամանակ ահաբեկիչները կիրառել են նռնակներ։ Գործակալության համաձայն պատանդների թվում 140-ը հյուրանոցի հաճախորդներ են, 30-ն աշխատակիցները։ France Press գործակալությունը տեղեկացնում է, որ անհայտ անձինք Ռադիսոն Բլյու հրանոցում պատանդ են վերցրել մոտ 170 մարդու, տարբեր աղբյուրներով հյուրանոցում կա մոտ 10 ահաբեկիչ։ Նշվում է, որ հյուրանոցում կա 190 համար, կրակահերթերը սկսվել են դրվաղ առավոտյան, դեպքի վայրը շրջափակված է ոստիկանության կողմից։ Մալիի Ռեդիսոն Բլյու հյուրանոցի գրոհի ընթացքում ազատ արձակված պատանդներից մեկը հայտարել է, որ լսել է, թե ինչպես են հյուրանոցը գրավողները միմյանց հետ շփվել անգլերեն, տեղեկացնում է Reuters գործակալությունը։ Նա նաև պատմել է, որ ոստիկանությունն ու անվտանգության ուժերն իրենց ու մնացածին օգնել են դուրս գալ շենքից։ Մալիի մայրաքաղաքի ուղարկվել Ֆրանսիայի ժանդարմերիայի հատուկ նշանակության խումբը բաղկացած 40 մարտիկներից։ Բելգիայի Նամյուր քաղաքի արդարադատության պալատից տարհանել են աշխատողներին ու այցելուներին պայթյունի սպառնալիքի պատճառով, տեղեկացնում է Gazeta.ru-ն, հաղորդվում է, որ դեպքի վայր ժամանած ոստիկանությունն արգելափակել է շենքի մուտքը, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Պայթուցիկ սարքի լուսանկարը, որի միջոցով իբր պայթեցվել է ռուսական 321 ինքնաթիռը Սինայի թերակղզում, եթե կեղծ չէ, ապա վկայում է այն մասին, որ ռումբը պատրաստվել է Եգիպտոսի տարածքում, այդ մասին ասել է ռուսական հատուկ ծառայություններում աղբյուրը։ Վերջինս ասել է, որ լուսանկարում պատկերված տարայի բրենդն արտադրվում է բացառապես Եգիպտոսի տարածքում, դա կարող է վկայել նաև այն մասին, որ ռումբը պատրաստվել է այդ երկրում, այլ ոչ թե արտերկրում, կամ էլ դա ապատեղեկատվություն է, որի միջոցով ահաբեկիչները մտադիր են քննիչներին կեղծ հետքի վրա դնել, հայտնել է նա։ Աղբյուրը նշել է, որ խմիչքի ալյումին տարա օգտագործելու տարբերակը պայթուցիկ պատրաստելու համար չափազանց հավանական է։ Դեբիկ ամսագրի նախաբանում, որը թողարկում է Իսլամական պետությունը, կարճ խոսվում է Եգիպտոսում 321 ինքնաթիռի ավիաաղետի ու Փարիզի ահաբեկչությունների մասին։ Ինքնաթիռի ահաբեկչությունն Իսլամական պետական զինյալները բացատրում են, որպես Սիրիայում Իսլամական պետության դիրքերը ռմբակոծելու Ռուսաստանի Դաշնության որոշման համար վրեժ։ Ջիհադականները գլուխ են գովում, թե կարողացել են որսալ պահն ու գտնել Շարմ էլ-Շեյխի օդանավակայանի անվտանգությունը շրջանցելու տարբերակը։ Ռուսաստանի Դաշնության օդուժն արդեն երրորդ օրն է ընդգծված ակտիվությամբ ռմբակոծում է Սիրիայում Իսլամական պետությունը ահաբեկչական համբավորման դիրքերը, ինչպես նշում է Daily Mail-ը, ռուսական կողմի անխնա ավիահարվածների հետևանքով իսլամիստները շարունակում են մեծ կորուստներ գրել։ Բրիտանական Պարբերականը մանրամասնում է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրամանից հետո չորեքշաբթի օրը ռուսական կործանիչները 126, իսկ հինգշաբթի 100 մարտական թռիչք են իրականացրել։ Նշվում է, որ դրանց թիրախում են հայտնվել իսլամիստների կողմից կառավարվող նավթահանքներն ու զինանոցները։ Հայտնի է, որ ռուսական կործանիչները երկու օրում ոչնչացրել են նավթ ու նավթամտեր տեղափոխող 500 մեքենա։ Նշենք, որ Ռուսաստանի Դաշնության ավիահարվածների ակտիվությունը պայմանավորված է Սինայի թերակղզում կործանված ռուսական ուղևորատար ինքնաթիռում ահաբեկչությունների փաստի հաստատմամբ։ Պաշտոնական Վաշինգտոնը 5 միլիոն դոլարի պարգևավճար է խոստացել Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման անդամներից մեկի, Թարադ Մուհամմադ Ալ-Ջարբայի գլխի համար, ինչպես նշում է The Telegraph-ը, հայտնի է, որ Ալ-Ջարբան Փարիզի ահաբեկչություններն իրականացրած իսլամիստերին օգնել է հասնել Սիրիա ու այնտեղ նախապատրաստել նոյեմբերի 13-ի Արյունալի ահաբեկչությունների ծրագիրը, որին զոհ գնաց ավելի քան 130 մարդ։ Ամերիկյան կողմին հաջողվել է պարզել, որ Ալ-Ջաբրան, ով ներկայանում է նաև Աբու Մուհամմադ
Ալ-Շիմալի անվամբ առանցքային դեր է խաղում Իրաքի եւ Սիրիայի սահմաններից դուրս իսլամական պետության գրոհայինների կողմից բոլոր ահաբեկչությունների կազմակերպման իրականացման գործում։ Աղբյուրը հավելում է, որ ֆրանսիացի քննիչները պարզել են, որ հատուկ գործողության շրջանակում Փարիզի Սեն-Դենի արվարձանում սպանված ահաբեկիչներից 6-ն Ալ-Ջարբայի անմիջական օգնությամբ մարզվել են Սիրիայի տարածքում գտնվող ճամբարներից մեկում։ Նրանք նաև պարզել են, որ 35-ամյա տղամարդը կազմակերպում է իսլամական պետության նորակոչիկների հավաքագրումը և փախստականների անվան տակ դեպի Եվրոպա ուղարկումը։ Միացյալ Նահանգները կարող է ավելի արագ չեզոքացնել իսլամական պետության ահաբեկիչներին, քան դա տեղի ունեցավ Ալ-Կաիդա ծայրահեղական ցանցի հետ, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Ըստ Ջոն Քերի, իրենք պատրաստվում են ջախջախել իսլամական պետությունը, ինչի համար որոշակի ժամանակ կպահանջվի։ Միացյալ Նահանգները պետք է առաջնորդի իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման դեմ պատերազմը, հայտարարել է ԱՄՆ-ի դեմոկրատական կուսակցության նախընտրական արշավի առաջատար թեկնածու Հիլարի Քլինտոնը։ Ողջ աշխարհը պետք է այս պատերազմում միասնական գործի, սակայն մենք պետք է առաջնորդենք այն։ Նրա խոսքով անհրաժեշտ է ավելի արդյունավետ օթային գործողություններ կազմակերպել ահաբեկիչների դեմ, ավելացնել ինքնաթիռների թիվը, կրկնապատկել օթային գրոհները և ավելի մեծաթիվ թիրախներ ընտրել։ Միևնույն ժամանակ Քլինտոնն ընդգծել է, որ Միացյալ Նահանգները պատերազմի ընթացքում չպետք է իրականացնի ցամաքային գործողություններ։ Տեղի բնակչությունն ինքը պետք է պատերազմի ցամաքում։ Մենք կարող ենք և պետք է օգնենք նրանց, սակայն մենք չենք կարող նրանց փոխարինել։ ԱՄՆ-ի նախագահի պաշտոնի թեկնածուն հայտարարել է նաև, որ Թուրքիան և արաբական երկրները բավարար չափով չեն մասնակցում հակահաբեկչական գործողություններում։ Մեր ջանքերը հաջողությամբ կպսակվեն միայն, եթե արաբներն ու թուրքերը ավելի լուրջ ներգրավեն պատերազմում։ Սա նրանց կռիվն է և նրանք պետք է դա ապացուցեն։ Հիլարի Քլինտոնը ավելացրել է, որ առաջատար աշխարհը այսօր պայքարում է ոչ թե սոսկ ահաբեկիչների, այլև նրանց կողմից տարածվող ատելության գաղափարախոսության դեմ, և որ չի կարելի շփոթել մահմեդականությունն ահաբեկչության հետ, քանի որ մահմեդականները խաղաղ և հանդուրժող մարդիկ են։ Քլինտոնը նաև ընդգծել է, որ արևմուտքը չպետք է թույլ տա ահաբեկիչներին վախեցնել իրեն։ Ներկայացուցիչների պալատը բանաձև է ընդունել, որով դադարեցվում է Սիրիայի փախստականների ընդունումը երկրի տարածք։ Ավելի վաղ Միացյալ Նահանգները պատրաստակամություն էր հայտնել մինչև 30,000 սիրիացի փախստականի ընդունման մասին։ Նախագահ Օբաման սպառնացել է արգելք կիրառել սիրիացի փախստականների մուտքը ԱՄՆ սահմանափակող օրինագծի նկատմամբ։ Սպիտակ տունը նշել է, որ նման օրինագծի հաստատումը անտեղի ապարդյուն պահանջներ կավելացնի փախստականներին ստուգելու գործընթացում։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ հանրապետական սենատոր Բոբ Քորքերը մտահոգված է այս հարցով։ Մեկն ու մեկը պետք է պարզ բացատրություն տա ամերիկյան ժողովրդին այս գործընթացի վերաբերյալ, նախքան մեր կողմից փախստականների ընդունումը։ ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատի խոսնակ Փոլ Ռայանը կոչ է արել ժամանակավոր դադար տալ ԱՄՆ սիրիացի փախստականների ընդունման ծրագրին, նշելով, որ ահաբեկիչներին չպետք է թույլ տալ օգտվել ԱՄՆ-ի բարեսրտությունից։ Ըստ նախագահ Օբամայի, վերաբնակեցման գործընթացի դադարեցումը կասկածներ կհարուցի, որ ԱՄՆ-ն գործում է վախի ազդեցության տակ։ Մենք որակական որոշումներ չենք կարող կայացնել, եթե դրանք հենվեն հիստերիայի կամ վտանգների չափազանցության վրա։ Ներկայացուցիչների պալատի բազմաթիվ դեմոկրատներ խստորեն հանդես են գալիս սիրիացի ու իրաքցի փախստականների մուտք արգելակող որևէ միջոցի դեմ, ասելով, որ նրանք արդեն իսկ մանրակրկից ստուգվել են առկա համակարգի պահանջներին համապատասխան։ Նախագահ Բարակ Օբաման խոստացել է 10,000 սիրիացի փախստական ընդունել գալիք արկահանային տարվա ընթացքում։ Եթե ներկայացուցիչների պալատը հաստատի օրինագիծը, պարզ չէ, արդյոք սենատը կընդունի այն քննարկման, հաշվի առնելով վերաբնակեցման ծրագրի տապալման դեմ վճռականորեն պայքարելու վերաբերյալ Օբամայի կտրուկ հայտարարությունները։ Ուկրաինայի Օդեսա շրջանի նահանգապետ Միխայել Սաակաշվիլին հայտարարել է, թե երկրի վարչապետ Արսենի Յացենյուկի հայտարարությունները պաշտոնից ազատվելու դեպքում ընդդիմության շարքերն անցնելու մասին կոռեկտ չեն։ Ես այսօր լսեցի վարչապետին, նա ասել է, եթե ինձ անեն պաշտոնից, ես ընդդիմադիր կդառնամ, իմ խմբակցությունը դուրս կգա։ Չի կարելի սեփական երկիրը պատանդ վերցնել պաշտոնի համար, պաշտոնի համար չէ, որ զոհվել են մարդիկ, ասել է Սաակաշվիլին 112 Ուկրաինա հեռուստալիքի եթերում։ Նա հավելել է, թե կարևոր չէ, ով է զբաղեցնում պաշտոնը, Յացենյուկը, թե այլ մեկը։ Դա ոչ կոռեկտ հայտարարություն է ցանկացած պաշտոնյայի համար։
Facebook-յան ասուլիսի ժամանակ անդրադառնալով սահմանադրական փոփոխությունների հանրակրվային նույնականացման քարտերով 183,000 քաղաքացու մասնակցությանը Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության պետ Մնացական Միջախչյանն ասել է. «Ես որպես ոլորտի մասնագետ լիարժեք հավաստիացնում եմ, որ ռիսկի գործոններ չկան. Եթե նույնիսկ նույնականացման քարտում կնիք չի դրվելու, միևնույնն է, որևէ խնդիր առաջանալ չի կարող. Եթե նույնիսկ անձնանձնագրային ծառայությանը կամ ոստիկանության թյուրիմացության մեջ գցած լինի եւ տան ունենա 15 նույնականացման քարտ կամ 5 նմուշի անձնագիր եւ ասի կորցրել եմ, չի կարողանալու 15 անգամ մասնակցել հանրակրվեին, քանի որ անձի տվյալը քվեարկության մասնակցող անձան ցուցակում լինելու է մեկ տեղ», ընդգծել է նա։ Քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ Արարատի մարզում գազալեսականի աշխատակցի նկատմամբ ավազակային հարձակման դեպքի արդիվ նախնական քննության տվյալներով նոյեմբերի 20-ին ժամը 4-ի սահմաններում դիմակավորված անձը ուրիշի գույքը հափշտակելու դիտավորությամբ ապօրինի մուտք է գործել Արարատի մարզի Գետափնյա գյուղի վարչական տարածքում գտնվող գազալեսականի աշխատասենյակ եւ զենքի գործադրմամբ գազալեսականի աշխատակից Գամեյանի առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելով հապշտակել զգալի չափերի գումար, որից հետո դիմել է փախուստի։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 175-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ եւ 4-րդ կետերով կատարվում է նախաքննություն։ Իսկ նոյեմբերի 19-ին ինքնասպանության դեպք է գրանցվել Շիրակի մարզի Գուսանագյուղում։ Ըստ համայնքապետ Վասակ Ղազարյանի տեղեկությունների, համագյուղացի Վոլոդյա Հովանիսյանն իրենց տան նկուղում ինքնասպանություն է գործել կախվելու եղանակով։ Մեր աշխատակցի հետ դրույթում Գուսանագյուղի համայնքապետը նշել է, որ 31-ամյա Վոլոդյան ապրել է ծնողների, տատի եւ եղբոր հետ։ Նա ամուսնացել է նախորդ տարվա վերջերին եւ 3-ից 4 ամսից ծնվելու էր նրանց առաջնեկը։ Վոլոդյա Հովանիսյանը Գյումրիում տեղակայված Ռուսաստանի Դաշնության Սահմանապահ Զորքերում աշխատել է որպես պայմանագրային զինծառայող։ Համայնքապետ Վասակ Ղազարյանի տեղեկացմամբ ըստ շրջանառվող խոսակցությունների ինքնասպանության պատճառ կարող է հանդիսանալ խոշոր չափերի հասնող կուտակված պարտքերը։ Շուրջ 27 տարի տնակներում գոյությունը պահպանող բնակիչների համար անօթևանության հարցը դարձել է օրախնդիր։ 63-ամյա Սուսաննա Աթոյանն ապրում է Սավոյան 227 կոտորակ 167 տնակում։ Միայնակ ապրողքին ունի անօթևանի կարգավիճակ, սակայն բնակարան ունենալու հույս չունի, ավելին տնակն էլ փլուզման եզրին է։ Այս կիսական տնակը գտնվում է Սավոյան 227/167 հասցեում, որտեղ ապրում է 63-ամյա Սուսաննա Աթոյանը։ Միայնակ կնոջ համար տնակը բնակության վայր է դարձել 88-ի աղետից հետո, երբ կորցրել է իր բնակարանը։ Ներկայում էլ ցրտին դիմանալու և ձմեռն անցկացնելու համար վառելիք է փորձում հայտայտել որտեղից պատահի։ Սիկսպես քաղել եմ ըստեղից, որ ըստեղ չորսնեմ, անսպես քաղեմ չորսնեմ, ծալեմ կաբեմ, կոխեմ պեշկը վարի, ինչ ենեմ, հնար չկա։ 27-ամյա վաղեմություն ունեցող այս տնակը երբևէ չի վերանորոգվել եւ այսօր արդեն գրեթե լրիվ քայքայված վիճակում ծառայում է տիկին Սուսաննային, ով ունենալով անօթևանի կարգավիճակ կորցրել է հույսնաբակայի նկատմամբ։ Ունի անօթևանի կարգավիճակ, առաջ երրորդ կեզի 16 համարն ենք, մի տեսնիկ դեպքում եպջեն տաճին է։ Սուսաննա Աթոյանն ապրում է իր 17,000 դրամ նպաստի հույսով։ Օրական գնում է 1 հաց և բավարարվում բարեկորձական ճաշարանի սնունդով։ Լույսն էլ խնայում է, որ կարողանա վճարել։ Թոշակությունի գնացի սոցապսին որ տնա, երբ որ 65 լրացով նոր ամսի կելնի, նոր նպաստ կստանամ, 17,000 կստանամ, սալյարկա կարնիմ լամպին, բեշկին, ստեղի հատ կարնիմ յոլակերտը մինչև մյուս նպաստին։ Միսը ամեն ամիս մուզեի 240 դրամ, արենդատրեսավ, թե մի մուզեի դիգիր, փողը որ գմուզես, չթողես մուզեի։
Տնակի խարխլված առաստաղի վերանորոգման համար տիկին Սուսաննան դիմել է հարևանի օգնությանը։ Անձրևային եղանակներին տնակում մնալն արդեն անհնար է դարձել։ Անձրևը գալիս է, իշխոր դույլով վերցնել է դու լծես, ծսպես չրագա, ամաններին է գտնեմ, չեմ կրնա։ Ես իջել ես, էլի քիշնի, Գնացի խնդրեցի, պլանկայի չկար, տրել է պլանկեքը շուրուպները, բերեց, ասոնքը սի մեկ երբը ման, մեկ երբը բերեց, սարկեց, սավն բեսել եմ, որ չպելվի մինչև տեսնին կիշտերնի։ Ավոր դիճակի, ինչով կաբրի բիեստը։ Չնայած տնակը փլուզման վտանգի առաջ է, այդուամենայնիվ 63-ամյակինը մահից չի վախենում, կյանքում էլ միայն մի երազանք ունի։ Ես իմ կախից մնաց ծածկ ունենամ ու գշերբան։ Իսկ մինչ այդ տիկին Սուսաննան կնոջը վայել կոկիկությամբ մաքրում և հավաքում է իր տնակը։ Արդեն սևացած և քանդված պատերն էլ փորձում է գունազարդել տարիների ընթացքում հավաքած և տնակում ապրած տարիների մասին պատմող օրացույցներով։ Լուսնե Պողոսյան, Արթուր Մաշկարյան, այսօր։ Բաց դռների օր Գյումրի բժշկական կենտրոնում անվճար խորհրդատվություն և 50% զեղչի կիրառմամբ տարաբնույթ հետազոտություններ։ Շիրակի մարզի հիմնականում սոցիալապես անապահով խավի ներկայացուցիչների համար անցկացված միջոցառումը կենտրոնի տնօրինության և Շիրակ հայրենակցական միության համատեղ նախաձեռնությամբ է իրականացվել։ Բաց դռների օրը Գյումրի բժշկական կենտրոնում կշարունակվի նաև նոյեմբերի 21-ին։ Ակնաբուժինի, արթաբանի, վիրաբուժի, ուրոլոգի, սրտաբանի և այլ մասնագետների բուժզնության սենյակների մոտ վաղ առավոտից բնակիչները սպասում են իրենց հերթին։ Առողջական խնդիրները տարբեր են, անվճար խորհրդատվության և հետազոտման հնարավորությունն էլ ընձեռված։ Եթե հիվանդը կարիք ունի վիրահատական միջամտության, համապատասխան փաստաթղթեր ներկայացնելու դեպքում վիրահատությունները կատարվելու է անվճար, եթե ոչ, տնօրինության կողմից հանձնարարություն է տրվել, որպեսզի վճարովի սպասարկող հիվանդների վիրահատությունները կատարվի որոշ քանակ զեղչով, այսինքն 10-15% զեղչով։ Քիթ կոկորտ ականջի հետ կապված խնդիրներից զատ մեծ է նաև սիրտանոթային և թերապևտիկ բնույթի հիվանդություններով տարապող այցելուների թիվը։ Ըստ նախապես գրանցված տվյալների այն հասնում է 60-ի։ Հիմնականում գալիս են սոցիալապես անապահով մարդիկ, որոնք որ վճարովի վիճակի չեն այդ խորհրդատվությունները ստանալ, այլ օրեր և հետազոտություններն էլ գործիքային շատ ձեղչերով է կատարվում, շատ քիչ գներով։ Պայմանավորված է եղանակի մտնոլորտի տատանումներով, կախված է եղանակի սրությամբ և հիմնականում մարդիկ շատ ավելի այցելություններ ունեն, այդ ժամանակ էլի բոլոր են ճնշումները, ну սրանում են հիվանդությունները ընդհանրապես կարնանը վատ եղանակների նաշնանը սրանում են։ Ինչպես կենտրոնի մասնագետներն են նշում, կազմակերպված բաց դռների օրը նպաստել է, որպեսզի բնակչությունն ի վերջո կարողանա անցնել համապատասխան բժշկական հետազոտություն։ Բժիշկների խոսքով հիվանդներն ուշացած են դիմում մասնագետին։ Պատճառը ոչ միայն առողջական խնդիրներին հետևողական չլինելն է, այլ սոցիալական վիճակը։ Ուշացած դեպքերն են շատ։ Են գալիս են այն պրոբլեմները, որոնց ապրոշումը օգնությունը մեր ավելի քիչ է ստացվում, քան իրականում պետք է։ Դրա համար դրանք միշտ կապ ունենան, այսօր վանով չի լուծվում իրանց հարցերը։ Դրա համար այսօր եկել է օրինակ հիվանդ, որը մի աչքի տրավմա է տարել, համարյա 2 տարվա վաղեմությամբ, և ինքը ոչ մի անգամ չի շարունակել բուժումը, չի հետազոտվել, չի շարունակել, իրան մնում է մի աչք, այդ մի աչքն է պետք խնայել անչափ զգուշ, անչափ հետևողական։ 81 տարեկան Կարլեն Հարությունյանն էլ տեղեկանալով կենտրոնում իրականացվող բաց դռների մասին անմիջապես օգտվել է հնարավորությունից ու տեսողական խնդրով դիմել մասնագետին։ Սերսման ժամանակ ինքը չկար, քույրը էր, սերս կես տվեց, ուրա, վելավ, հեսը մինչ եղավ, արունը կոխեց, ադորից հետո համիեսիք ինչ-որ կսենք կատարախտեն, ինչ է չիլի։ Եթե նախկինում Գյումրի բժշկական կենտրոնում իրականացվող անվճար խորհրդատվություններն ու հետազոտություններն անցկացվում էին մայրաքաղաքից ժամանած մասնագետների կողմից, այս անգամ միջոցառմանը ներգրաված են հենց տեղի մասնագետները։ Մի մասը հիվանդների, ովքեր հնարավորություն կունենան մեր պայմաններում ուրեմն բուժումը ստանալ, իրենց նաև օգտագործելով կարգը անվճար կամ ինչ-որ արդոնությունները անվճար, ովքեր չէ, մենք կանենք զեղչերի արգե։ Իսկ այն հիվանդները, ովքեր կարիք կունենան նաև խիստ մասնագիտացված օգնության Երևանի կլինիկաներում, մայրաքաղաքի, այդ հիվանդներին մենք արդեն կուղորտենք
այն բուժհաստատություններում, որտեղ իրենց օգտակար կլինեն, մեր Շիրակցի Գյումրեցի մասնագետները էլի Շիրակ հայրենակցական միության միջոցով ընդհանուր առմամբ կենտրոնում անվճար խորհրդատվությունից օգտվել եւ հարկ եղած դեպքում հետազոտություն է անցել շուրջ 350 քաղաքացի, նրանցից 57-ն ունեցել են տեսողական խնդիրներ, նյարդաբանի է դիմել 50 հիվանդ։ Գյումրի բժշկական կենտրոնում բաց դռների օրը կշարունակվի նաեւ նոյեմբերի 21-ին։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Նոյեմբերի 20-ին Գյումրու թիվ 3 հատուկ դպրոցում հանդիսավոր կերպով բացվել են երեխաների համար կառուցված խաղահրապարակն ու համակարգչային լսարանը։ Համակարգչային կենտրոնը դպրոցի երեխաներին նվիրել են Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի աշխատակիցները, իսկ խաղահրապարակի ստեղծման գաղափարը եղել է ամերիկահայ բոստոնաբնակ Անի անունով 16-ամյա մի աղջնակին, ով ամառային արձակուրդներին լինելով դպրոցում խոստացել է հովանավորներ գտնել դպրոցի հիմնանորոգման եւ խաղահրապարակի կառուցման համար։ Մեկ ամիս անց խոստման հավատարիմանին դպրոցին նամակ է ուղարկել այն մասին, որ հովանավորն արդեն կա։ Անիի նախաձեռնած գործը կյանքի է կոչել ամերիկահայ 28-ամյա մանուկ անունով մի երիտասարդ։ Ուղիղ մեկ ամիս հետո ստացանք նամակ, որտեղ նշված է, որ գտել են հովանավոր 28-ամյա մանուկին, որ ընդհանրապես Հայաստանում չի եղել, բայց ցանկանում է իր պապերի երկիրը ինչ որ բանով օգտակար լինի։ Տեսել էր լուսանկարներ դպրոցի և ֆինանսավորումը կատարել է Սուրեն Գևորգյանի միջոցով, այսինքն դպրոցի հաշվեկշիռին տարապես գումարը նստել։ Նվիրաբերեց գումարը 28 տարեկան մի երիտասարդ մանուկ անունով մի մարդ, իր հետ մի քանի ժամ առաջ խոսելով նորից հայտնեց, որ պատրաստ է Հայաստանի հայրենիքի համար նվիրաբերություններ անել և շուտով պետք է գա Հայաստան, դպրոց կայցելի և այս բարեգործական ծրագրերը պետք է շարունակական լինեն։ Գնահատելի են, շատ արժեքավոր են, շատ կարևոր է մեզ համարում և առից օգտվելով ուզում եմ բոլոր բարերարներին շնորհակալություն հայտնել։ Սա մի բարեգործություն է, որ տարբերվում է մյուսներից, որտեղ ինչի համար, որովհետև անմիջապես կապված է մադաղ սերինդի դաստիարակության հետ, առավել եւս գիտեք, այս կրտոջախը հատուկ կրտոջախ է, առավել եւս նմանատիպ կրտոջախների շատ է հարկավոր։ Հանդիպում բանաստեղծուհի Սոնա Վանի հետ Գյումրու Արվեստների Ակադեմիայի դահլիճում նոյեմբերի 20-ին գյումրեցի մշակութասեր հասարակության դատին են հանձնվել բանաստեղծուհու Չընդունված Շահրեզադե և Լիբրետո Անապատի համար ժողովածուները։ Օվկիանոսից այն կողմ ապրող և ստեղծագործող մեր հայրենակցուհու պոեզիան իր արտահայտած համամարտկային գաղափարներով, հուզական աշխարհով և կանացի նրբագեղությամբ հոգեհարազատ է ոչ միայն հայ, այլև նրա պոեզիային ծանոթ այլ ազգի ընթերցողների համար։ Բանաստեղծուհու ստեղծագործությունները գյումրեցիներին ներկայացնելու համար Գյումրիում էր նաև Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Սիլվա Յուզբաշյանը։ Նրա կարծիքով Սոնա Վանի հեռավոր Լոս Անջելեսից հնչող պոետական խոսքը նաև լույսի պոեզիա է։ Սոնա Վանին պատվոգրեր են հանձնվել Շիրակի մարզպետի և Գյումրու քաղաքապետի անունից, իսկ Հայաստանի Հանրապետության գրողների միության Շիրակի մարզի մասնաճյուղի որոշմամբ բանաստեղծուհին դարձել է մասնաճյուղի պատվավոր անդամ։ Շնորհակալություն հայտնելով նախաձեռնողներին և կազմակերպիչներին ջերմ ընդունելության համար, շնորհաշատ բանաստեղծուհին խոստացել է այսուհետ ևս գալով Հայաստան անպայման լինել նաև Գյումրիում։ Ես լքեցի քեզ լացկան կմահաճ երեխայի պես, որին պարզում են մի նոր խաղալիք, և այդ օրվանից իմ արցունքները և իմ այտերը դարձան անպաշան։ Ես մեղավոր եմ քո առաջողին։ Այս սերևույթը իր բովանդակային ուծե իսկ ավելի շատ որակական առումով տարբերվում է մեր անցկացրած մյուս ցերեկույթներից, քանի որ այսօր մեր հյուրն է, քանի որ մենք այսօր Սոնա Վանի հետ ենք, տաղանդավոր բանաստեղծուհի, նաև հասարակական գործիչ, Նարցիս ամսագրի հիմնադիր, խմբագիր, մի խոսքով էլի շատ արժանիներ կարող եմ թվարդել, բայց բավարարվենք գուցե այսօր։
Այս լիբրետո անապատի մասին գործ գիրքը, ճիշտ ասած ես գիտեի, որ Զոնան պիտի անդրադառնա այդ թեմային։ Մենք մի 3-4 տարի առաջ միասին եղանք Արևմտյան Հայաստանում։ Շատ մեծ համարձակություն է, գիտեք, լինել Արևմտյան Հայաստանում, որտեղ դու նախապես պետք է եւ հոգեպես եւ ֆիզիկապես պատրաստ լինես հիվանդանալու եւ նաեւ պատրաստ լինես քեզ բուժելու։ Եվ Սոնան կարողացավ իրեն բուժել եւ այդ մեծ հերթվածը գրելով լիբրետո անապատի մասին, Սոնան ճիշտ ասած իրեն փրկեց եւ նաեւ փրկում է ընթերցողին։ Շատ շնորհակալ եմ այս ամենի համար։ Սիրտս այս պահին լի է ջերմությամբ, երախտագիտությամբ, սիրով, ոգևորությամբ եւ հատկապես ոգևորությամբ, որովհետեւ բանաստեղծը կարիք ունի այդ ոգևորության, որովհետեւ ստեղծագործությունը ինքնին ոգևորության արտահայտություն է եւ եթե դա չկա, դժվար է նստել ջերմակ թղթի առաջ եւ ոչինչից ինչ-որ բան արարել։ Այնպես որ բոլորից շնորհակալ եմ այս ձեր բաժին ջերմության համար, որով այսօր ինձ համար դարձրեցիք այսքան կարևոր, այսքան սիրելի եւ մինչեւ իսկ այնքան թանկ, որ դեռ չգնացած արդեն կարոտում եմ ձեզ եւ գտնում եմ, որ հաջորդ անգամ ես չեմ կարող շրջանցել այս քաղաքը։ Մնացեք այդպես ժպտում, թող ձեր ժպիտի տակ, ձեր վամուհու դրված գլխարկով, թող ձեր այն ծալկերը, ուղեղի ծալկերը, որոնք ցայսօր ունեցել են խոր ու լավ մտածողություն մեզ բարձրացնող, թող էլ ավելի նոր արգասիքներ տան։ Օրվա լրահոսն այսպիսին էր, շարունակեք հետևել այսօրի մարզային թողարկումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տեսություն։